ողջույն սիրելի լիներս, ձեզ եմ ներկայացնում խադեևի պատրաստման իմ տարբերակը։ Նախորոք պատրաստում ենք անհրաժեշտ մթերքները և անցնում գործի։ Ինձ մոտ խմորը պատրաստի է, և հիմնականում այն ձեռք եմ բերում հենց պատրաստի տարբերակով։ Դուք էլ կարող եք գտնել տարբեր վաճառակետերից, պարզապես ուշադրություն դարձրեք պիտանելության ժամկետին, որը նշված է տուփի վրա։ Դե ինչ, նշված բաղադրիչներով մշակում ենք խմորը, որը պահպանելով սառցախցիկում 1 օր առաջ տեղափոխում ենք սառնարան, իսկ հետո մնալով սենյակային ջերմաստիճանի ներքո փափկում է և դառնում է աշխատունակ։ Նախապես հալեցնում ենք յուղը և գդալի օգնությամբ լցնում խմորի վրա, ինչպես նաև կաթով ցողում և բացում մասնատում ենք խմորը։ Կաթի և յուղի առկայությունը էլ ավելի է հեշտացնում, որպեսզի լավ աշխատենք խմորի հետ։ Խմորը դառնում է ենթարկվող, ճկուն և նաև վերջում ապահովում է գեղեցիկ տեսք և ինչու չէ անմահական համ։ Ահա այսպես մասնատում ենք, քանի որ այդ տարբերակով դառնում է այն շատ ենթարկվող խմոր։ Յուղապատում ենք ջեռոցի համար նախատեսված տապակը, վերցնում ենք մի փոքր զանգված այս խմորից, դնում ենք հարթ մակերևույթի վրա, լցնում ենք մեր պատրաստի միջուկը, իդեպ ես միջուկին ավելացրել եմ նաև կտրատված լոխում, այսպես էլ ավելի հետաքրքիր համ է հաղորդում միջուկին, դառնում է փափուկ և եթերային համեղ։ Լավ սեղմում և շարում ենք արդեն տապակի մեջ, ինչպես նաև վերջում նորից լցնում ենք յուղ, եթե ձեր ձեռքի տակ չկա բավարար յուղ, ոչինչ չենք վհատվում, որովհետև նախապես մենք կաթով և յուղով արդեն մշակել էինք խմորը։ Ուղարկում ենք ջեռոց, թխվում է 170-ից 185 աստիճան տաքությամբ, հանելուն պես քիչ վարդագունում է, գեղեցիկ ոսկեգույն տեսք է ստանում, արդեն լցնում ենք սառը օշարակը, տաք եփված նոր ջեռոցից հանած խմորեղենի վրա։ Բավարար քանակությամբ լցնում ենք, այնպես, որ ամբողջ հեղուկը ընկղմվի, ներծծվի խմորի մեջ։ Այնպես չլցնեք, որ խմորը արդեն երևա մակերեսին։ Այն երկար կարող ենք պահել, սրանից չի փոխում և ձևը, և համը, մոտ 10-15 րոպե։ Չմոռանամ ասել, որ օշարակը պատրաստելիս պարզապես պետք է թույլ օշարակ անել։ Այս պարագայում խիտ օշարակը նախընտրելի չէ, և վերջում օշարակին ավելացնում ենք 1 փայտիկ դարչին, այդպես էլ ավելի ներփահամ և անուշ բույր է տարածվում մեր խվածքին։ Վերջում էլ կարող ենք կտրատված կամ մանրեցված պիստակ ավելացնել։ Այս թխվածքները հատկապես արևելյան խոհանոցում սիրում են, երբ իրենց վրա լցնում են պիստակը, քանի որ այն գեղեցիկ տեսք է հաղորդում և շատ նուրբ համ ունի։ Դե ինձ սիրելիներս, եթե հավանեցիք տեսանյութը, խնդրում եմ չմոռանալ սեղմել հավանել կոճակը և բաժանորդագրվել, եթե դեռ չեք հասցրել բաժանորդագրվել իմ ալիքին։ Ինձ սիրելիներս, ուսամ դուք էլ կփորձեք և ձեր կարծիքը կգրեք մեկնաբանությունների դաշտում, անպայման կհետևեմ և ձեր հետ միասին կքննարկենք ձեր իսկ պատրաստածը։